չենք բավարարվում մեր ունեցածով, ուզում ենք ավելի լավ հեռախոս, ավելի շատ գումար, ավելի լավ մեքենա, ոչնչով չենք բավարարվում, ավելին ենք ձգտում, ավելի լավ բիզնես, ավելի մեծ տներ, սակայն մի բան կա, որով ցավոք բավարարվում ենք, դա հոգևոր կյանքն է, ասում ենք դե հերիք է ինչքան որ կանք, շատ չխորանանք, ինչու հոգևորում առաջ չենք գնում այնպես, ինչպես մեր մնացած գործերում ենք փորձում առաջ գնալ, ինչու չենք ասում, որ ուզում ենք ավելին լինել, որ ուզում ենք սրբության հասնել, ի՞նչն է պատճառը, ինչու չենք հոգևոր դաշտում վարվում այնպես, ինչպես որ աշխարհում ենք վարվում, ձգտելով ավելին։ Հիսուսն ասում է, որ երկնքի արքայությունը նման է արտի մեջ թաքցված գանձին, որ մի մարդ գտնելով վաճառում է իր ամբողջ ունեցվածքը և գնում է այդ արտը այդ գանձի պատճառով։ Մեր խնդիրը այն է, որ մենք մեր կյանքի համար չենք գտել այդ գանձը, խնդրենք Աստծուն, որ մեզ ցույց տա արքայության գանձը, որը տեսնելուց հետո մենք իրապես ուրախությամբ կվաճառենք, կթողենք մեր ամեն ինչը և կգնանք այդ գանձի հետևից։ Գանձը գտնելուց հետո և մերը դարձնելուց հետո մենք էլ չենք բավարարվի մեր հոգևոր կյանքով, կձգտենք էլ ավելին, կձգտենք սրբությամբ։